Իտալիայում Կոստա Վիկտորիա նավի վրա մեկուսացման մեջ գտնվող Հայաստանի քաղաքացի Արտաշես Հովանիսյանի կացության նրան վերադարձնելու ուղղությամբ կատարվող քարերի մասին ես զրուցում եմ Իտալիայում Հայաստանի հյուպատոս Աղվան Այվազյանի հետ։ Ողջույն, պարոն Այվազյան, շնորհակալություն, որ միացաք մեզ։ Պարոն Այվազյան, այսօր Արտաշես Հովանիսյանը Իտալիայում նավի վրա մնացած սակավաթիվ մարդկանցից է։ Ինչ գործողություններ են արվել այս ընթացքում Հայաստանի քաղաքացուն տարհանելու համար։ Լավացիորեն նշեցի, որ Արտաշես Հովանիսյանը այս պահին գտնվում է նավում և նավի վրա գտնվում է ինքնամեկուսացման մեջ։ Ուրեմն սկզբից երևի սկսեմ, որ մեզ կապ է հաստատել սկզբից տուրիստական ընկերությունը, նշելով, որ քաղաքացի ունենք նավի վրա, այնուհետև մենք անմիջապես կապ հաստատեցինք իմանալով հեռախոսի համարը Արտաշես Հովանիսյանի հետ։ Պետք է նշեմ, ուղղակի անճշտություններ կար որոշակի օրեն ձեր նախորդ ռեպորտաժում, որտեղ Արտաշես Հովանիսյանը որոշակի հայտարարություններ արեց, օրինակի համար մարտի 7-ի դրությամբ, երբ նշվեց, որ 100 հիվանդ կա Իտալիայում, մինչդեռ Իտալիայում արդեն կար 5883 մարդ վարակված և 233 մահեր գրանցվել, այսինքն արդեն Իտալիայում իրավիճակը վատ էր։ Իսկ մյուս անճշտության մասին կուզենայի խոսել, մինչև նաև պատասխանել վերջնական հարցին, նշվեց, որ երկրները տարհանել են իրենց քաղաքացիներին, ինչպես Կոստա Կրոչերը ընկերությունից մեզ տեղեկացրեցին, ընկերությունը ինքն է ստանձնել պատասխանատվություն և պարտավորություն փոխանցել տեղափոխել իրենց քաղաքացիներին իրենց կեցության վայրեր, այսինքն իրենց ծագման երկրներ։ Ըստ այդմ նաև հայ քաղաքացու բարակում Կոստա Կրոչերը ինչպես տեղեկացրել են, որ իրենք անվտանգ քաղաքացին կհասցնեն։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի դեսպանության Ռուսաստանին դիմելուն, պետք է նշեմ, որ հայկական կողմը երբեք չի դիմել ռուսական կողմին կամ որևէ այլ կողմի քաղաքացու տեղափոխման հետ կապված։ Դա Կոստա Կրոչերա ընկերության հետ համատեղ մենք քննարկեցինք հնարավորությունը քաղաքացուն հենց Կոստա Կրոչերա ընկերության կողմից չարտերային Ռոմ Մոսկվա չվերթով Հայաստանի քաղաքացու տեղափոխման հնարավորությունը։ Եվ ինչ եղավ հետո, երբ նման արդեն ավելի առարկայական առաջարկներ էին։ Երբ այդ առաջարկ եղավ, իհարկե բոլորս դրան կողմ էինք, համ ընկերությունը, համ մենք, համ քաղաքացին։ Խնդիրը նաև էր, որ Ռուսաստանում արգելք մտցվեց օտարերկրյա քաղաքացիների մուտքի, այդ թվում նաև տարանցիկ չվերթների համար։ Իսկ չվերթը անընդհատ հետաձգվում էր 1 օրով, 2 օրով, 3 օրով, եւ արդեն թրիշկի կորեկավ, արդեն վաղուց արգելված էր, այսինքն դրանից ելնելով հնարավորություն չեղավ քաղաքացու տեղափոխումը, բայց հայկական կողմը ռուսական կողմին չի դիմել այս պարագայում քաղաքացու տեղափոխման հետ կապված։ Արդյոք դիմումներ եղել են, եթե ոչ Ռուսաստանին, ապա նավի վրա գտնվող այլ քաղաքացիների երկրներին, արդյոք բանակցություններ վարվել են այլ երկրների հետ։ Չէ, բանակցություններ չեն վարվել, որովհետև արդեն երբ ոչ քաղաքացու, այսինքն ռուսական կողմից ակելքից հետո, արդեն այդ երկրներ ցամաքային ճանապարհներ էին փակել, օրինակ Կոստա Կրոչերա ընկերությունն էլ դիտարկել ավտոբուսով կամ ցամաքային տրանսպորտային միջոցով տեղափոխումը, բայց հնարավորություն չի եղել, որտեղ որոշակի երկրներ սանիտարական միջանցքը նույնպես փակել են ավտոբուսների համար, այսինքն խնդիրը սա էր։ Իսկ դեսպանությունը պետք է նշեմ, որ արդեն մինչև այս պահը 140-150 քաղաքացու է ապահովել կամ կազմակերպել է կամ աջակցել է տեղափոխումը Հայաստան և ստացած գտնեք չարտերային ծրիշկի համար ու Երևան, այսինքն մեր բոլորի շահերի ձեպխում քաղաքացիներին անվտանգ հայրենիք հասցնելը։ Պարոն Այվազյան, այսօր նավի վրա գրանցվել են կորոնավիրուսի դեպքեր, նաև անձնակազմի կապիտանն է վարակված, և հասկանալի է, որ Հայաստանի քաղաքացու առողջությունը նույնպես վտանգված է։ Արդյոք հետևում եք նրա կեցության, նրա առողջության, ով է հոգ տանում նրա առողջության համար, և ինչ կոնկրետ քայլեր են նախատեսվում, այ որոնք են ձեր հետագա քայլերը։ Այս պահին ճիշտ է, նավի վրա հայտնաբերված դեպքեր կան, բայց նաև չեն թողնում բոլոր քաղաքացիներին նավից դուրս գալ, այսինքն իտալական իշխանությունները այս պայմանությամբ արգելք են դրել քաղաքացիներին Իտալիա, և հնարավորություն չկա նրանց հյուրանոցներում տեղավորել։ Բոլորը անցնում են թեստավորում, և այսինքն թեստավորման դրական դեպքը լինելու դեպքում բոլորը անցնում են ինքնակառանցին, այսինքն ինքնամեկուսացման մեջ են գտնվում հենց նավի վրա իրենց սենյակներում։ Նավի վրա կա նաև բժիշկ, որը հետևում է բոլոր հիվանդների առողջությանը,
այսինքն ինչ որ բարբերական ստուգումներ են կատարվում, ջերմությունն է չափվում քաղաքացիների, եթե այսինքն հիվանդության դեպքում այսինքն անհրաժեշտ միջոցներ ձեռնարկվում են, եւ այս պահին պետք է այսինքն մեր քաղաքացին էլ է գտնվում բոլոր ուղևորների նման ինքնամեկուսացման մեջ, այսինքն որոշակի ժամանակ հետո, երբ որ արդեն կհայտարարեն, որ վերջացել, այսինքն իտալացի բժիշկներն են զբաղվում այսինքն թեստավորման պատասխաններով, երբ որ հայտարարվեց, որ վերջացել է ինքնամեկուսացումը, արդեն ընկերության հետ համատեղ այս պահին կքննարկեն քաղաքացու տեղափոխման հնարավորությունը։ Այս պահին մենք ընկերության առաջարկություն ենք արել թրիչքի հետ կապված, օգտվել Մինսկի թրիչքից, որը այս պահին միակ գործող տարբերակն է, և կտեսնենք ինչպես կզարգանա իրադարձությունները։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, մեկնաբանության համար։ Ձեզ շնորհակալություն։